Անժամկետ կետ հաշմանդամության կարգ ունեցող 54-ամյա Հրաչ Հավիտիսյանի պայքարը կոռուպցիայի դեմ սկսվեց 2011 թվականի սեպտեմբեր ամսից, երբ կնոջ Արմենուհի Առաքելյանի հաշմանդամության կարգը երկրորդ խմբից իջեցրեցին երրորդի։ Հրաչ Հավիտիսյանը տարբեր անձանցից մշտապես խորհուրդ է ստացել կաշառք տալ և ազատվել ավելորդ քաշքշուկից, բայց որոշեց պայքարել։ Ես պայքարել եմ ԲՍՓ-ի դեմ, ուրեմն պայքարը ստացել է նրանը, որ կինս ունի իր հիվանդությունները բազմաթիվ են։ Դրանցից մեկն էր գիտակցության կորուստն, որը ունենում է շատ հաճախակի ու շատ շուշուտ։ Ու ինքը չէր կարա իր շահերը ներկայացներ, պաշտպաներ, նույնիսկ դատարանին կվատանար, անդադար շտաբողություն պիտի գար, ստիպված, քանի որ ես ամբողջ եղելությանը պատմության հիվանդության սկզբից մինչև վերջ տեղյակ եմ եղել, ես իր որպես լիազորված անձ, ես ինքս դատարանում ներկայացրել եմ Արմինեի այդ տվյալները։ Երևանի հակակոռուպցիոն կենտրոնի փաստաբանների աջակցությամբ Հրաչ Հավետիսյանն առաջին Ատյանի դատարանում հաղթեց գործը, Արմենուհի Առաքելյանի հաշմանդամության երկրորդ կարգը վերականգնվեց, բժշկասոցիալական փորձաքննության գործակալությունը բողոքարկեց վճիռը, գործը հասավ մինչև վճռաբեկ դատարան, սակայն դատական ակտը մնաց անփոփոխ, զուգահեռ վերափորձաքննության կանչեցին հենց Հրաչ Հավետիսյանին։ Դա շղթայական կապ ուներ, արդեն շղթայական որոշեցին, որ ես եթե կնոջս շահերն եմ պաշտպանում, դե հիմա դու արի, տենանք դու ինչ կարաս անես, ու մի անգամից բռնեցին կարգս, նույն օրը իջեցրեցին երկրորդ։ Այնուհետև Հրաչ Հավետիսյանը դատարանում արդեն լիազոր անձ չէր ներկայանում, այլ որպես հայցվոր։ 2014 թվականի հունիս ամսին առաջին Ատյանի դատարանը բավարարեց նրա հայցադիմումը, օգոստոսին դատարանի որոշումը ուժի մեջ մտավ, Հրաչ Հավետիսյանի հաշմանդամության կարգը վերականգնվեց։ Մենք այստեղ հաղթեցինք այս գործը նույնպես, որը շղթայական կապ ուներ Արմենուհու գործի հետ, փաստացի դուս եկա, որ ես շղթայական կոռուպցիայի պատճառով։ 2013 թվականին Արմենուհի Առաքելյանն արժանացավ տարվա քաղաքացի մրցանակին, քանի որ նա առողջական խնդիրներ ուներ, պարգևը ստացավ ամուսինը։ Պատահական չէ, որ այս տարի հենց Հրաչ Հավետիսյանն է մրցանակակիրը։ Այս ընտանիքի պայքարը գալիս է ապացուցելու, որ կոռուպցիան հատկապես սոցիալական ոլորտում շղթայական բնույթի է։ Այս հաշմանդամ քաղաքացիներն իրենց պայքարով կոտրում են կոռուպցիոն շղթան։ Թեպետ ֆիզիկապես տկար եմ, բայց մտավոր դեռ տկար չեմ, բանականությունից և գիտակցությունից աշխատում եմ, ու այդ անարդարացի ու ապօրինի այդ որոշումները, որ ինքդ էլ քեզ հարգելով չես առաջարկում կաշառք կամ և այլն, որ անգամ հետո այս չարիքը մեր գլխին որ եկավ, իմացողներ ասում են, ոնց քեզ առաջ չեն տվել, ասում ուրեմն գումար չեք տվել, դրա համար քեզ երկրորդ են տվել։ Ցավալի փաստն ի՞նչն է, մենք տանջվել ենք 3 տարի փաստացի ամբողջ մի կազմակերպություն, իրենց փաստաբաններով, իրաբաններով, խորհրդատումներով օգնել են, խորհուրդներ են տվել, բացադրել են օրենքները, ամեն ինչ արել ենք, հասել ենք արդյունքի, առ այսօր այդքանից հետո ոչ մեկը իրանցից, ասենք ԲՍՓ գործակալությունից, ոչ նկատողություն են ստացել իրանց սխալների համար, ոչ պատժվել են, ոչ մի բան։ Ինչևէ, հաղթանակները դատական ատյաններում այս մարդկանց հույս տվեցին ու պայքարը շարունակելու նոր լիցք հաղորդեցին։ Հիմա նաև տղաս ուզեց ամուսնանալ, հիմա տղայս ենք ամուսնացրել, փառք Աստծո, դա էլ մի կոմից դրական էմոցիաներ է, դե կյանքը շարունակում, պիտի և ապրենք, և պայքարենք, և շարունակենք գոյատևել մեր երկրում, հենց որ եթե իրանք ինչքան էլ ասում են հաշվանդամ են, ճիշտ է, մենք հաշվանդամ ենք, բայց մենք ուղեղով հիվանդ չենք, մարդիկ ենք, որ գիտակցություն ունենք։